Աստանայի անկախության պալատում անցկացվող Շանհայի համագործակցության կազմակերպության անդամ պետությունների ղեկավարների խորհրդի նիստը շարունակում է մնալ միջազգային գլխավոր լուրը։ Բելարուսը պաշտոնապես դարձել է Շանհայի կազմակերպության անդամ, Աստանայում կազմակերպության անդամ պետությունների ղեկավարների խորհրդի նիստը սկսվել է միավորման կազմում Բելարուսի ընդունելության փաստաթղթերի ստորագրման արարողությամբ։ Աստանայում համատեղ հռչակագիր են ընդունել Ադրբեջանի և Չինաստանի ղեկավարները ռազմավարական գործընկերության հաստատման մասին։ Ադրբեջանը Թայվանը ճանաչում է Չինաստանի անբաժանելի մաս և դեմ հանդես գալիս թայվանական անկախության ցանկացած ձևաչափի։ Չինաստանը սատարում է ադրբեջանական կողմի առաջադրած խաղաղության նորակարգը և կոնտրարդյունավետ է համարում աշխարհաքաղաքական ինտրիգները, հայտարարել են ղեկավարները։ Իսկ Իրանի ներկայացուցիչները Աստանայում հանդիպման ժամանակ սեղանին դրել են նաև հանգուցյալ նախագահ Էբրահիմ Ռայիսիի դիմանկարը։ Թուրքիայի նախագահ Էրդողանն էլ չի կարող միջնորդ դառնալ Ռուսաստանի և Ուկրաինայի միջև բանակցություններում, հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Նրա խոսքով դա անհնար է։ Մոսկվայի Կուբին կամ Մեկ կայարանում շաուրմայի կրպակ է պայթել պատճառը կարող է գազը լինել։ Նախնական տեղեկություններով զոհեր և վիրավորներ չկան։ Պայթյուն է տեղի ունեցել նաև ԱՄՆ-ի պաշտոնական գործարաններից մեկում կան վիրավորներ։ Իսկ Մեծ Բրիտանիայում մեկնարկել է խորհրդարանի ընտրությունը։ Աննա Սարգսյան, Արման Տիտանյան, ABC Media։